Երևանի քաղաք կապետարանի անցկացրել սերտական մրցաշարից է թենիսի Երևան Open միջազգային մրցաշարը, որին մասնակցում են 10 երկրներից ժամանած մարզիկները, որը ի դեպ նաև վարկանիշային է։ Թենիսի ֆեդերացիայի հետ համատեղ այս մրցաշարը անցկացնում ենք առաջին անգամ, սա դառնալու է ավանդական։ Մոտ 70 մարզիկներ են մասնակցում, մինչև 14 տարեկանների իրենց երկրի հաղթողներն են բոլորը մասնակցում։ Այս մրցաշարերը նպաստում են, որ այս մարզաձևը էլ ավելի զարգանա մեր երկրում։ Շնորհակալություն թե քաղաքապետանին, թե մեր տենիսի ֆեդերացիային, որ այսքան մրցաշարեր շատ անցկացվում է, կարողանում ենք տեղում այդ վարկանիշները ձեռք բերել։ Դա նրանց փորձ է, որ հետագայում մեծ ասակների մեջ կարողանան արդեն իրանց փորձով, իրանց անցած ուղով ավելի լավ հանդես գան։ Պարապում ենք, պատրաստվում ենք, որ դանք մեզ ցույց տանք։ Մրցաշարերը շատ կարևոր են։ Մենք մեծ փորձ ենք ձեռք բերում, ինչպես նաև ռեյտինգային միավորներ ենք ստանում, որի արդյունքում ավելի մեծ մրցաշարերի կարող ենք մասնակցել։ Ինձ ամեն բան դուր եկավ, ամեն բան բարձր մակարդակի վրա էր, ես մեծ բավականություն ստացա։ Մենք մեծ փորձ ձեռք բերեցինք, ես արդյունքներից շատ գոհ եմ։ Մենք շատ լավ խաղացինք, բայց չհաղթեցինք, այդպես էլ է պատահում։ Աղջիկները շատ լավ խաղացին, նրանք հաղթանակ տարան։ Ես երջանիկ եմ, որ հաղթեցի այս մրցաշարը, շնորհակալություն եմ հայտնում իմ մրցակցին, շնորհակալություն իմ խաղընկերոջը հաղթանակի համար։